Աստվածաշնչյան հայտնություններ Զոյա Ասլանյան կամ Զոյա Ղարիբյան։ Ճշմարիտ օգնության ու ազատագրման աղոթք։ Եւ հաւատով եղած աղոթքը կը փրկի հիւանդին ու Տէրը նրան ոտքի կը կանգնեցնի։ Եւ եթէ մեղք գործած լինի, այդ նրան պիտի ներուի։ Հակոբոս 5:15։ Ավետարանում գրված է. «Հեռու ձեզանից ամէն տեսակի ստախոսության, չարության, նախանձի, զայրույթի, բամբասանքի, խեղկատակության բաներ, դրանք պիղծ ոգուց են»։ Կողոսացիների 3:5-8 համարներում գրված է. «Թող ձեզ հետ լինի մեր Տէր Յիսուս Քրիստոսի հեզության, խոնարհության, համբերության, սիրո, բարության, եղբայրասիրության հոգին եւ ձեզ առաջնորդի ամէն մի լաւ եւ բարի գործի մէջ»։ Կողոսացիներիս 3:10-12։ Դրա համար էլ մենք անում ենք այս աղոթքը ընդդեմ սատանայական հարձակումների մեր ու մեր ընտանիքների եւ հարազատների վրա։ Սատանայական պիղծ ոգիների, չարության, նախանձի, պղծության, անհնազանդության, բամբասանքի, վախի, ատելության, հիվանդության, ստության, ծուլության, ըմբոստության, անհնազանդության, կախվածության, դեպրեսիայի, մանիպուլյացիայի ոգիներ, ես ձեզ հրամայում եմ դուրս գաք ու այլևս ետ չվերադառնաք այդ անձի մեջ, եւ կապում եմ ձեզ Յիսուս Քրիստոսի ասած Ավետարանի խոսքի հիման վրա։ Յիսուս, դու ասացիր. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ կապեք երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում, եւ ինչ որ արձակեք երկրի վրա, թող արձակված լինի երկնքում»։ Մատթեոս 18:18։ Կամ քանի որ մեր Տէրը մեզ իրաւունք է տվել իր խոսքով, ահա ձեզ իշխանություն տուի կոխելու օձերի, կարիճների եւ թշնամու ամբողջ զօրութեան վրա, եւ ձեզ բոլորովին չեն վնասելու։ Ղուկաս 10:19, Մարկոս 16:16-ից 18 համարները։ Իսկ հիմա աղոթում եմ Հայր Աստծուն, Յիսուս Քրիստոսին եւ Սուրբ Հոգուն, ու հիմա կանչում եւ հռչակում եմ Յիսուսի անունը, Յիսուսի արիւնը, Յիսուսի Սուրբ Հոգին իմ վրա, իմ ընտանիքի, իմ զաւակների վրա, նրանց սերը, գթությունը, բարությունը, եղբայրասիրությունը, ճշմարտությունը, համբերությունը, զօրությունը, կարողությունը, առատաձեռնությունը, բժշկությունը, ազատությունը։ Եւ երբ որ Աստված իր որդուն ուղարկեց Սուրբ Հոգով, ազատեց մեզ այդ ամենից, քանի որ Հոգին ազատություն է։ Գրված է, որտեղ Աստծու Հոգին է, այնտեղ ազատություն է։ Երկրորդ Կորնթացիների 3:17։ Եւ սա արձակում եմ երկրի վրա, ինչպես որ մեր Յիսուսը ասաց իր խոսքում, եւ ինչ որ արձակեք երկրի վրա, թող արձակված լինի երկնքում։ Ամեն։ Աստված պահապան ու օգնական բոլորիս։